Մեկ տարին ոչինչով պայմանավորված չէ իհարկե, հետ ցնցում արդեն կա, այս պայդրությամբ ունենք 165 հետ ցնցում, որոնցից ամենա ուժեղը 3 մագնիտուդով է, հետ ցնցումային ակտիվությունը բնորոշ է նման երկրաշարժերին. Նշեմ, որ մինչև այժմ տեղի ունեցած, եթե նախորդ տարվանից հաշվենք երկրաշարժերը, որ ասում էինք, որ ուժեղ երկրաշարժեր չեն, սա արդեն 5 ու 2 մագնիտուդ է, ինքը համարվում է չափավոր ուժեղ, moderate անգլերեն, և շատ հավանական է, որ այս երկրաշարժի հետ ցնցումները տևեն մի փոքր ավելի. Համադրության համար ասեմ, որ նախորդ տարի օգոստոսին տեղի ունեցած նույն տեղը երկրաշարժը ջավախքի ընդարձակման գոտում 4.5 մագնիտուդով, ասենք առաջի օրը 69 հետ ցնցում էր, այս մեկը արդեն քանի որ ինքը մագնիտուդը մեծ է, արդեն 165, և արդեն 43-րդ օրը հասել էր 223 հետ ցնցման. Ասեմ, որ ջավախքի այդ ընդարձակման գոտին պարբերաբար մեր բոլոր հարցազրույցներում նշել ենք, որ ինքը ընդարձակման գոտ է, և իրեն բնորոշ է նման սեյսմիկությունը, և դա բնութագրվում է թույլ և հաճախ տեղի, այս գոտին բնութագրվում է թույլ և հաճախ տեղի ունեցող երկրաշարժերով. Եթե թույլ տաք, ես խնդրում եմ երկրորդ սլայդը դրեցեք, փոքր ցույց տամ, այդ գոտին, ջավախքի ընդարձակման գոտին, որ դուք տեսնում եք, այդ էպիկենտրոնների պատկերը 3 սեգմենտից է բաղկացած, և երրորդ սեգմենտը, որ գտնում է մեր տարածքում, և մի մասը Վրաստանի, մեր հարևան Վրաստանի տարածքում, էպիկենտրոնը հարում է այդ խզվածքին. Եվ այս գոտում ամենաուժեղ գործիքային հայտնի երկրաշարժը տեղի ունեցել 1959 թվականին 5.4 մագնիտուդ